երեկո սիրելի բարեկամներ, եթերում է լիտլ արմենյան։ Այսօր ձեր ուշադրությանն ենք ներկայացնում ֆիլմ նվիրված հայ գեղանկարիչ Համոսին։ Այս արվեստագետը առաջին անգամ հայ հասարակայնությանը ներկայացվել է այս ֆիլմով 1990-ին։ Ինչպես հիշում ենք, խորհրդային տարիներին գուսակցական միջակայությունները, որոնք կաշառքով եւ անբարոյականությամբ գնել էին իրենց դիրքերը, անում էին ամեն ինչ սվերի տակ պահելու իսկապես տաղանդավոր մարդկանց, այդ թվում նաև Համոզին։ Այսօր Համոզը ներկայացնում է հայ մշակույթի հաղթանակը, մի մշակույթ, որի մնայուն արժեքներով ձևավորվում ենք յուրաքանչյուրս։ Դիտենք ֆիլմը։ Մխիթարյանի գեղանկարչությունը գեղեցիկի հայեցողության մասին է։ Սրբապատկերային ավանդական ոճ, ժամանակակից կյանքի ռիթմի արկայություն, տեխնիկական համարձակ նորամուծություն, այս ամենը համատեղված է գեղարվեստի մեծ ճաշակով ու վարպետությամբ։ Թեմաների բազմազանության ու պատմողական ոճի բացակայության հետ կտավների մեջ աշխարհայացքը ընդգրկուն է։ Գեղանկարչի հոգու միկրոաշխարը իր նրբին եւ բազմապլան շերտերով պատկերվում է դիտորդին անձնականանում։ Ահա նա, կյանքը, նրա իրական արժեքը, որը թեպետ իր առօրյական գործության, սխալների ու անարդարությունների հաղթական շքերտների, կյանք, որի մեջ երբեմն այնքան քիչ մխիթարություն կարող են գտնել, այն ահա Համոզի արվեստում շողարցակում է իր գեղեցկությամբ։ Այս է բարձր արվեստի կենսահաստատուն փիլիսոփայությունը, աշխարհի ընդերքում աճած մանկան սրտի նման, որը բաբախում է միայն իր մակրագործող ազնվության մեջ։ Համազաստ Մխիթարյանին հայ նկարիչների շրջանակում ճանաչում են իբրև որքան պարզ ու բնական մարդու, նույնքան արտասովոր արվեստագետի։ Թեև արվեստի աշխարհում նա վաղուց կա, ստեղծագործական իր ճանապարհը անցել է համարյա աննկատ։ Նրա կենսագրությունը պարզապես իր կտավների կյանքն է, քանզի այս արվեստագետի համար ապրել նշանակում է ստեղծագործել։ Մարդկային հոգու ամենամեծ արժանիքը դա ազնվորեն տարապելու նրա հատկությունն է։ Ես կուզենայի այս ազնիվ տարապանք ասածը մի փոքր պարզաբանել։ Դա այն է, երբ մենք մի կողմից զգում ենք կյանքի առողջագործության, մարդկային հոգու, մարմնի գեղեցկությունը, եւ մյուս կողմից միշտ գտնվում ենք նրա անմերձենալի սահմանի վրա։ Մենք չունենք այդ գեղեցկությունը կատարելապես ըմբոշնելու կարողությունը, քանի որ մեր զգայերանները շատ սահմանափակ հնարավորություն ունեն։ Ահա ինչու մարդկային հոգին տարապում է հասնելու համար այդ գեղեցկության առարջին Աստծուն։ Համոզի արվեստը հենց այս տարապանքն է հաղորդում։ Գեղեցիկի զգացողությունը ինձ բերեց արվեստ, և գեղեցիկի զգացողությունը ես չեմ կարող պատկերացնել առանց տարապանք։ Այդ տարապանքը ես պետք է ասեմ մի քիչ դժվար է բարերով արտահայտել, բայց իմ մանկության հիշողություններն են եղել։ Ծնվել եմ Լեռնային Ղարաբաղի փոքրիկ գյուղում, որ ես չեմ պատկերացնում մինչև հիմա նման բնական գյուղ, որտեղ կարող ես ապրել մաքուր հողի վրա և տանիք ունենալ սև գերաններ։ Գիշերները, երբ որ քնում էինք, պատկերացրեք, ավազեր կամ հող էր թափվում, տատս ասում էր՝ դա օձ է, և մի վախեցեք,
մեր տանոցն է։ Պատկերացրեք նման հիշողությունները ունենալով մարդ եւ ամեն օր մտածելով այդ գեղեցկությունը ինչպես արտահայտել, ես սկսեցի նկարել։ Իր անվան պարզությունն էլ կարծես լրացնում է գեղանկարչի մանկության լուսավոր աղքատությունը։ Այդ աղքատությունը թվում է ապահովեց նրա սրտի այն խորությունները, որոնց մեջ արվեստագետը պետք է տեղադրեր ողջ աշխարհը, տեղադրեր այն առանց բողոքի ու տագնապի, պահպանելով նրա գեղեցկությունը, անխառն պահելով այն անկատարից ու տգեղից, այնպես, ինչպես իր հայրենի լեռների բնապատկերի աղբյուրների մաքրությունն է։ Զարմանալի է կյանքը համուզի համար, կյանք, որի մեջ եթե կա չարիքն ու անարդարությունը, տգեղն ու անկատարը, ապա միայն նրա համար, որպիսի բարին ու գեղեցիկը ավելի կատարյալ դառնան։ Հենց այս է տառապանքի համամարտկային խորհուրդը, որն արվեստագետի սրտի մեջ բյուրեղանում է իբրև ուրույն և անխափան ճշմարտություն։ Ուժեղ կամքը մարդու ամենամեծ ձեռքբերումն է։ Այդ կամքը կոփվում է սեփական ճշմարտության սրբության գիտակցության մեջ և այդ սրբությունը պահպանելու պատերազմների ճանապարհին։ Եվ արդարև, այսպիսի ճշմարտություն ունեցող գեղանկարչի արվեստը կարելի է բնութագրել իբրև ինքնահրկիզում, այսինքն իբրև ամնացորդ նվիրում հոգու սրբությանը։ Դեռևս Երևանի գեղարվեստի ինստիտուտում ուսանելիս համուզը հասկացավ, որ արվեստում լրիվ ինքնաբացահայտման համար անհրաժեշտ է ունենալ մեծ պրոֆեսիոնալիզմ, որը ձեռք է բերվում տքնաջան աշխատանքի շնորհիվ։ Ահա ինչու նա տարիներ շարունակ զբաղվեց ճեպանկարով, հատկապես վերածննդի մեծ վարպետների Վերոնեզի, Բոտիչելլիի, Մոնտենյայի աշխատանքների կրկնօրինակներով։ Արվեստագետին հետաքրքրում էր մարդը, մարմնի իր կառուցվածքով, հետաքրքրում էր դիմանկարի ներքին բնավորության բացահայտման միջոցները, ռեալիստական արվեստի առաջնային սկզբունքները։ Ռեալիզմը աշխարհի ամենահզոր արվեստն է, ասում է գեղանկարիչը, և առանց այն տիրապետելու գեղարվեստի համար չի կարող լինել այլ հիմք։ Արվեստագետի ազատությունը աճում է այդ հիմքի վրա։ Կարծիք կա, որ այսօրվա կենսական ծանր պայմաններում ժողովրդին մի տեսակ այլևս չի հետաքրքրում արվեստը, և արվեստագետին անելիք չի մնում, համաձայն եք։ Դա ճիշտ չէ, արվեստը միշտ էլ պետք է եղել ժողովրդին, և այն մասին, որ այսօր մի քիչ տենց ասենք ծանր պայմաններից ելնելով ժողովրդը մի տեսակ երեսը թեքել արվեստից, դա էլ ճիշտ չէ, պարզապես պետք է իսկական արվեստի ճանապարհով գնալ, և պետք է հրամցնել ժողովրդին, արվեստասերին արվեստ, որը իրեն հուզի։ Տարիներ շարունակ համուզը մեծ սիրով էր կատարում նաև գրքերի ձևավորումներ, հատկապես երբ թեման սրտամոտ էր. Սերո Խանզադյան, Դեպք լեռներում, Մուշեղ Գալշոյան, Ծիրանի ծառ, Վահագն Գրիգորյան, Ամպրոպից հետո, Պուշկին, Բիչերստոու, Լերմոնտով և այսպես շուրջ 50 գրքերի ձևավորում։ Այս աշխատանքը նույնպես գեղանկարչին ստիպում էր լինել միշտ պրպտումների մեջ։ Հետագա տարիներին գեղանկարչի հասունացման հետ աստիճանաբար ռեալիստական արվեստը ոչ թե արհեստականորեն, այլ ինքնաբուխ կերպով վերաճեց վերացականության։ Եթե մի ժամանակ իրականության բուն խորքերը նա բացահայտում էր ռեալիստական գործերի մեջ, մեր ժողովրդի կրած տառապանքների հետ, հատկապես Սումգայիթի զոհերից հետո, հասկացավ, որ ռեալիստական ոճը իր համար փակուղի էր մտել։ Աբստրակտ արվեստի մեջ ես հասկացա, որ կյանքը մարդու համար շատ կարճ է, շատ մեծ, անպարփակ ինքնաբացահայտման ազատություն եմ զգում, երբ վրձինը կարծես կտրվում է հողեղենից և ոգեղինացնում է անտեսանելին, ասում է գեղանկարիչը։ Երբ կյանքի չարիքը բացահայտում է իրեն, դա նշանակում է, որ եկել է պահը, երբ բարին պիտի հաղթանակի։ Չարիքի վերջը ազդարարվում է նրա բացահայտմամբ։ Ահա ինչու
Սումգայիթի սարսափների կողքին արվեստագետը կենտրոնացավ միայն ավետարանական թեմաների՝ Հիսուս Քրիստոսի անձնավորության վրա։ Թեպետ ինքը քրիստոնեական դաստիարակություն չի ստացել, այնուամենայնիվ այդ դաստիարակությունը կարծես արյան կանչով ամենաբնորոշն է այս արվեստագետ մարդուն։ Դաստիարակություն, որի ողջ իմաստը ամփոփվում է մի պարզ բանաձևի մեջ՝ ապրել ուրիշի ցավով։ Սումգայիթ կտավով սկսվեց համուզի մուտքը դեպի ազատ արվեստի արտասովոր աշխարհը։ Անարդուարորեն անպատված մի ամբողջ ժողովրդի ողբերգությունը իրականության շրջանակներից կտրեց արվեստագետին, քանզի այդ ողբերգությունը իր անսահման չափերի մեջ կարիք ուներ իմաստավորվելու հավերժականի անդրաշխարի ոլորտում։ Մեր ժողովրդի իրական ճակատագիրը նույնացված Գողգոթային արվեստագետին մոտեցրեց անվերադարձ պարփակվելու Գողգոթայի իմաստի խորությունների մեջ։ Դեպից մի ներքին անդիմադրելի ուժի մղումով ծնվում էին խաչելության, սուրբ ծննդի, հարության, համբարձման և քրիստոնեական այլ թեմաներին նվիրված կտավները։ Ահա կյանքի լույսը, ճշմարտությունը, որը հաղթում է մահին։ Աստված մարդացավ և իր անքնի զորությամբ կանգնած է մարդու կողքին։ Մարդու և Աստծո միջև եղած միջնորումը խաչի տառապանքների խորհրդով հաղթահարված է։ Այս կտավների մեջ խաչյալը կենթանի է միշտ, անգամ խաչից իջեցնելիս։ Խաչի առերևույթ մահը իրականում լույսի ճանապարհն է, որը մարդուն ուղեկցում է դեպի իր անմահությունը և փրկում նրան դատապարտությունից։ Հիսուսի հարությանը հավատող մարդկությունը մահը չի տեսնելու երբեք, ահա ինչու այդ գեղանկարչի արվեստի ներքին շնչառությունը կարծես մնում է անընդմիջելի։ Այսպես ճշմարտության ու սիրո իդեալի հաղթանակի մեջ բացառվում է մահն ու անգոյությունը, և մարդը կանգնում է առարջի կողքին իր հոգու կատարյալ նկարագրով, իսկ մնացած ամեն ինչը ստորադաս է սրան։ Արվեստագետին գրավում է Կոմիտաս վարդապետի անհատականությունը։ Դարձյալ տառապանքը մարդուն հասցնում է հավերժական իմաստավորման, մարդը հասնում է հոգու սրբությանը։ Կտավների մեջ Կոմիտաս վարդապետը ներամփոփված է աղոթքի մեջ։ Սա
կարծես մեր ժողովրդի դարերի բնութագիրն է, ինքնահայեցողության մեջ աստված ճանաչողության նրա հատկությունը։ Եվ ավետարանական, եւ կոմիտասյան շարքերի մեջ մարդու բանականությունը ապրում է իր հաղթարշավը, վառ կարմիրը, սպիտակը, դարչնագույնն ու լուսավոր մոխրագույնը, չնայած թեմաների դրամատիզմին, հնարավորություն են տալիս պահելու կտավների ուրախալի ու պայծառ խորհուրդները։ Աշխարհընկալման հարստությունը, զգացմունքների գերակտիվությունը մարդուն բերում է դեպի արվեստ։ Համուզի համար այն ոչ այլ ինչ է, քան իր հոգու մեջ ներթափանցած կյանքի գեղեցկությունը ներփողող երկասածություն։ Կտավների մակերեսը թվում է օշտված է անվերջանալի տարողունակությամբ։ Գծապատկերի բացառիկ պլաստիկան հարստացնում է գործողությունը և հաղորդում է նրան դեպի իր ներսը ծավալվելու կախարդական ուժով։ Կտավները անգամ հապանցիկ հայացքից առինքնում են տպավորության ուժգնությամբ։ Գունային շարքի մեջ բնորդը կարծես գիծն է և նրա ընթացքը։ Գրաֆիկական այս պարզ գործերում գունային աշխարը իր անկրկնելի հմայքն ունի։ Գույնի մեկ բացվող առատության, մեկ պարփակվող սղության մեջ դարձյալ առարչագործության հաղթանակն է։ Համուզի ներաշխարը հենց արտասովոր է նրանով, որ ամեն ինչ իրար հարաբերվում է մեծ ներդաշնակության մեջ։ Շարժում, լարվածություն, լույս, պայքար, ձգտում, այս զուտ վերացական կտավների մեջ դետալը հաճախ չի առանձնանում, կտավը թելադրում է միայն իր ներքին ապրումը։ Այսօրվա իրականությունը իր անորոշության մեջ զարմանալիորեն դինամիկ է ու բնական, կարմիր, դեղին, սպիտակ, գորշ, շականակագույն միջավայր, կյանքը, որը ձգտում է անգամ խավարից կորզել իր հարստությունը, իր ունեցածը մաքրագործելով բարու շնչառության մեջ։ Ռիթմ, շարժում, անվերջության գաղափար։ Ազատությունը կյանքի մեջ, կյանք, որը հետամուտ է ինքն իրեն միայն ապրեցնելու, ինքն իրեն չմերժելու երբեք։ Ինձ մոտ նկարը արդեն ծնված է նախորուկ։ Սպիտակ կտավի վրա ես զգում եմ իմ անելիքը, աշխատում եմ չխանգարել ձեռքիս, որպեսզի աշխատանքը անբռնազբոս լինի, ազատ, ասում է Համուզը։ Համուզ, մենք գիտենք, որ ձեր կտավները բավականին բարձր են գնահատվում արտասահմանում, միայն մոտ 300 կտավ կարծեմ գտնվում է հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգներում, չեք պատրաստվում լքել Հայաստանը արդյոքը։ Արտասահմանում ապրել նշանակում է ապրել որդի պես։ Փորձից գիտեք։ Ես չեմ կարող անել արտասահմանում այն, ինչ որ ես հիմա ստեղ եմ անում իմ նկարչության մեջ։ Եվ ընդհանրապես մեր նկարիչները, ովքեր որ մեկնում են արտասահման, նրանք ապրելու են կիսատ։ Վերջացած կենսագրություններ են երևի արվեստի։ Կիսատ են ապրելու իրենց և կյանքով և արվեստով։ Նկարիչը պետք է մնա Հայաստանում, որովհետև մեր քաղաքը, մեր երկիրը գեղեցկացնում են նկարիչները հիմնականում։ Իսկ ձեր արվեստի ուժը ստեղծագործելու ուժը չի լրացնում արդյոք հայրենիքը, որովհետև ես բանաստեղծություններ եմ գրում և գիտեմ, որ այդ ներքին զգացողությունները, որ տալիս է պարզապես հողը, ժողովուրդը, բնությունը, մեր մշակույթի տեղային արժեքները, ուրիշտեղ չկա, չեմ կարող գտնել ուրիշտեղ։ Պետք է ասեմ, ես աշխատում եմ սիրով, մեծ բավականությամբ, և ամեն մի օրը նման չի մեկը մյուսին։ Ես նման ձևով չեմ կարող ապրել դրսում։ Երևի հողնա, կամ այդ օդը, կամ մեր այդ փոքրիկ այդ հանրապետությունն ա, որ սենց ձգում ա ինձ, ես չեմ կարող։ Ինչ եք անում հուսալուկության պահերին։ Հուսալուկությունը դա իմ սեփականությունն է, պետք է ասեմ, առանց հուսալուկվելու չի կարող ստեղծվել գեղեցիկը, առանց տարապելու։ Իհարկե հիասթափություն պետք է, բայց ոչ այն հիասթափություն, որ հոգեպես հիասթափություն լինի մարդու համար։ Երբ որ ես հիասթափվում եմ կամ հուսալքվում եմ, ես սկսում եմ աշխատել, նորից աշխատել։ Աղոթքի նման է ուրեմն։ Անպայման, ես աշխատում եմ նորից աշխատել, և ակնթարթ նորից հունի մեջ ես ընկնում և սկսում եմ շարունակել քո գործը։ Հիվանդության պես բան է դա,
առանց նկարել կյանք չկա, ես տենց եմ հասկանում։ Ինչն է, որ ամենից շատ սիրում եք կյանքում։ Ամենից շատ ես հիմա սիրում եմ իմ երեխաներին։ Արվեստի միջոցով պետք է կարողանալ ճանաչել մարդուն, մարդու զգացմունքի, մտքի ընդունակությունը, ներքին ազատության մեջ այդ ընդունակության դրսևորումը։ Արվեստը փաստորեն ինքնաբացահայտման հնարավորություն է, իսկ այդ ինքնաբացահայտման առաջին պայմանը անկեղծությունն է։ Ահա ինչու ճշմարիտ արվեստը միշտ նման է խոստովանության, որը խնկարկում է միայն ամենայն աստվածայինը։ Համուզը բավարարել է արվեստին ծառայելու առաջին նախապայմանը, մինչև վերջ անկեղծ լինել։ Համազաստ Մխիթարյանի արվեստը այս իմաստով մնում է իբրև նախ ծառայություն սեփական հավատամքին, որը միշտ հնագույն շարականի հետ կարծես ձայնում է։ Արարիչ լուսո, առաջին լույս, բնակյալդ ի լույս անմատույց, հայր երկնավոր, ի դասոց լուսեղինացն օշնյալ, ի ծագել լուսո արավուտուս, Զաքյա ի հոգիս մեր, զլույս քո իմանալի, Զաքյա ի հոգիս մեր, զլույս քո իմանալի։